Բարև ձեզ, բարեկամներ, այսօր դեկտեմբերի 31-ն է, հաշված ժամերանց հրաժեշտ ենք տալու 2021 թվականին և դիմավորելու ենք նոր 2022 թվականը. Իհարկե նոր տարին, ինչպես ասում են, միշտ էլ նոր հույսերի, նոր ծրագրերի, նոր ցանկությունների ի կատարածման տարի է լինելու մեզ համար։ Եվ պատահական չի, որ այսօր մենք տաղավար ենք հրավիրել մի անձնավորության, ով վաղուց դարձել է Բաս TV-ի լավագույն բարեկամներից մեկը, ում հետ մեզ միշտ հաճելի է զրուցել Բաս TV-ի տաղավարում։ Հասարակական քաղաքական գործիչ, Հայաստանի պահպանողական կուսակցության նախագահ Միքայել Հայրապետյանը մեր տաղավարում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Հայրապետյան, իսկապես խորհուրդ կա նաև այն ամենում, որ մենք մեր այս անցնող տարվա վերջին հյուրը ընտրել ենք ձեզ, որտեղ ես միշտ այսպես ուրախ եմ, որ դուք երբեք չեք դավաճանել ձեր սկզբունքներին և ամենակարևորը միշտ արդարության, ճշմարտության կողմնակիցն եք եղել։ Հեշտ չի իհարկե նման սկզբունքով ապրելը, բայց դա է կյանքը։ Զգացված եմ ձեր խոսքերի համար։ Դի փորձենք ձեզ հետ խոսել մի շարք կարևոր հարցերի և իհարկե նաև ամփոփենք 2021 թվականը։ Եվ այսպես ինչպիսին էր 2021-ը, ինչով այն մնաց ձեր հիշողության մեջ, ինչով կմնա մեր ժողովրդի հիշողության մեջ։ Երևի թե մեր պատմության մեջ 2021 թվականը կմնա ամենալարված տարի որպես, ամենաերերուն տարի մեր պետականության համար և փառք Աստծո այն վատ կանխատեսումները, որ ունեինք բոլորս 2021 թվականի համար չիրականացան։ Հետ այսու կարծում եմ, թե շատ ավելի լավ է լինելու և աստիճանական, շատ դանդաղ, բայց հայկական վերընթացը սկսվելու է։ Մեզ ամենադժվարը մինչև դեկտեմբերի վերջին տասնօրյակն էր, բայց կարծեք, թե հաղթահարվեց դա։ Այսինքն դու գտնում ես, որ կարող է ավելի վատ լինել։ Այո, այո, այնպես էի գտնում, որ օրինակ անցյալ տարի դեկտեմբերի 31-ին անմիջապես 12-ը խփելուց հետո ես ընկերոջս հետ Գարեգին Նժդեհի արձանի մոտ էի և գրառում կատարեցի, թե 2021-ը նժդեհության տարի պետք է լինի։ Փառք Աստծո, որ այդ լիցքերը պետք չեկան, այսինքն արտաքին ագրեսիայի դեմ և ներսի խժդժությունների դեմ պայքարելու խնդիր չառաջացավ։ Դե, Փառք Աստծո, որ ինչպես դուք եք ասում, չկայացան այն վատ, այո, վատ կանխատեսումները չունեցան, Փառք Աստծո, բայց չէ ասի, թե դա մեզ համար նպաստավոր տարի էր, որովհետև ինչպես հիշում ենք, տարին սկսվեց ներազգային փոխատելությամբ, որը թանձրացավ, մենք ունեցանք ազգային ժողովի ընտրություններ, երևի թե քաղաքական կյանքում ամենաեականը դա էր, բայց դժբախտաբար դարձյալ սահմանադրությամբ երկրի թիվ 1 քաղաքական մարմինը լցված է ապաքաղաքական անձանցով։ Այնտեղ երևի մեկ ձեռքի մատների վրա կարելի է հաշվել նրանց, ովքեր քաղաքական միտք ունեն և քաղաքական գործիչներ են իրականում։ Դա ական է պետության տակ, երբ քաղաքական միտքը դրսում է, իսկ ապաքաղաքական հենց քաղաքական օրգանում։ Դա երբևէ պայթունավտանգ վիճակ առաջացնելու է։ Այսինքն այս առումով դուք վատ կանխատեսումներ ունեք։ Պարոն Հայրապետյան, տեսեք, փաստորեն անցնող տարվա այսպես քաղաքական առումով շատ կարևոր մի քանի իրադարձություններ տեղի ունեցան։ Կուզենայի, որ ձեզ հետ մենք փորձենք փակագծերը բացել, խոսել, թե իսկ իրականում ինչ տեղի ունեցավ։ Նախ այն հանդիպումների մասին, ինչը նախ Մոսկվայում, ապա Սոչիում, հետո էլ Բրյուսելում և Սանկտ Պետերբուրգում կայացան Հայաստանի, Ադրբեջանի առաջին դեմքերի միջև և ինչ զարգացումներ մենք կարող ենք ակնկալել 2022-ին։ Սա շատ ավելի գլոբալ խնդրի արձագանքն է ընդամենը, տարածաշրջանային արձագանքը, իսկ տարածաշրջանում ամենաթեժ վիճակը երևի թե հայ-ադրբեջանական հակամարտությունն է, արդեն հայ-ադրբեջանական և ոչ թե արցախյան հակամարտություն, դժբախտաբար։ Եվ ռուսները պարզապես Սոչիում պերեխվատ արեցին այն հանդիպումը, որ պիտի կայացներ արևմուտքը
Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարների միջեւ, այսինքն արևմուտքի մուտքը տարածաշրջան կանխելու փորձեր Սոչիում տեղի ունեցած հանդիպումը, որտեղ ուղիղ դիրեկտիվներ ամենայն հավանականությամբ տվեց Ալիևին եւ Փաշինյանին Պուտինը, որպեսզի այդ դիրեկտիվներով առաջնորդվեն արևմտյան հանդիպումների ժամանակ, արևմուտքում տեղի ունենալիք հանդիպումների ժամանակ. Մեր տարածաշրջանում ընդամենը շատ կարևոր մի բան է տեղի ունենում, դա այն է, որ Ռուսաստանը թուլացել է, միայնակ չի կարողանում վերահսկել Հարավային Կովկասը, վաղուց ի վեր օգնության է կանչել իր երկվորյակ եղբորը Թուրքիային, որի հետ մեկ անգամ տարածաշրջանը կիսելու և արևմուտքի մուտքը Հարավային Կովկաս արգելելու փորձառությունն ուներ 1920-21 թվականներից ի վեր և խաղացվեց նույն սցենարը, ընդ որում գրեթե օրերի ճշգրտությամբ խաղացվեց նույն սցենարը, պարզապես նրանց չհաջողվեց այս անգամ Կարսի պայմանագրերի հանգուցալուծման հասնել, որովհետև այն ժամանակվա 100 տարի առաջվա, եթե Մեծ Բրիտանիան այն ուժը չուներ, որպեսզի կարողանար արևմուտքի ներկայությունը պահպանել, նրանք որոշեցին, հաշվեցին իրենց ուժերը և որոշեցին, որ կարող են ընդամենը մերձավոր արևելքում նավթային աղբյուրներում ուժերը կենտրոնացնել, Թուրքիայից խլելով Իրաքը և Սիրիան, ապա հիմա կարծեք թե ռուսներին և թուրքերին չհաջողվեց, ամեն ինչ փորձում էին անել, եթե մենք հիշում ենք պատերազմից անմիջապես հետո Պուտինն ասաց, որ Ղարաբաղյան հակամարտություն հասկացությունն այլևս վերացված է, Էրդողանը թուրքական աշխարհի մշակութային մայրաքաղաք էր անվանում Շուշիում և միասին պտտվում էին Ալիևի հետ Շուշիում, բայց նրանց հաղթարշավը կարծեք թե կասեցնում են հենց արևմտյան ազդակները, արևմտյան երբեմն նաև կոշտ միջամտությունները, բայց այստեղ դրանից ավելի կարևոր մի բան կա, հակամարտությունը Ռուսաստան և արևմուտք քաղաքակրթությունների բախում է, իրեն չարդարացրած ենթաքաղաքակրթությունը սուբցիվիլիզացիան ռուսական ստեպների եվրասիական ենթաքաղաքակրթությունը փորձում է մայր քաղաքակրթությանը ձեռնոց նետել, հիմա եթե գիտեք շատ լարված վիճակ է և հունվարին սպասվում են Ռուսաստանի և Միացյալ Նահանգների նախագահների, չգիտեմ, հեռավար կամ առերես հանդիպում է սպասվում, վիճակը շատ տեժացած է Ուկրաինայում, վստահ եմ, որ այնտեղ կհանգուցալուծվի, բայց այստեղ շատ ստորջրյա ուժեղ խոսանքներ կան, մենք մեր խնդիրը պիտի կարողանանք ֆիքսել, մենք ինչ ենք ուզում, մենք կկարողանանք արդյոք այդ մեծ հիբրիդային համաշխարհային ներկայումս ընթացող պատերազմում ոտնատակ չգնալ, ինչպես ոտնատակ գնացինք առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ, երբ Թուրքիայում Օսմանյան կայսրությունում ապրող ժողովրդներից միայն մենք ցեղասպանվեցինք, և հայը, որտեղ ծնվել, մեծացել, կազմավորվել էր որպես ժողովուրդ, 5000 գուցե և ավելի տարիներ առաջ, իսպար վերացավ հայ էթնոսն այնտեղ, հիմա մենք որպեսի նույն անհեռատեսության պատճառով նույն ճակատագրին չարժանանանք, բավականին զգոն է պետք լինել, բավականին զգոն է պետք լինել, խնդիրն այստեղ է, և այդ մեծ բախումը սարերի ետևում չէ, և արդեն իսկ ընթանում է այդ բախումը։ Այո, իհարկե, մի հարց էլ կա, որի մասին անպայման ուզում եմ խոսել, ավելի ճիշտ երկու հարցազրույցների անդրադառնանք, որ վերջերս տեղի ունեցավ, նախ Փաշինյանի վերջին ֆեյսբուքյան մամլոասուլիսը, որը մեծ դժգոհության ալիք առաջացրեց, հատկապես Արցախի ազգաբնակչության և ընդդիմադիրների շրջանում, սպասվում էր նման զարգացում։ Շատ ուրախ եմ, որ Արցախից դիմադրության արժանացավ, իրենց հասկացածը դիմադրության արժանացավ, ես կարծում եմ, թե դա խոսքի արժեքը չընկալելու մեր այսօրվա մշակույթի հետևանքն է, Նիկոլ Փաշինյանը բավականին փնթի է իր խոսքում, անտանելության աստիճանի փնթի, բարեր կշռել չգիտի, այլապես մենք արցախցիները ճիշտ են ասում, այլապես ստացվում է, որ դարձի շրջանը սյուր կատարվեց, այսինքն մենք վերադարձանք 88 թվականի վիճակին, նույնիսկ այն ժամանակ Սովետական Հայաստանի Գերագույն Խորհուրդը որոշում էր կայացնում Արցախը միավորել Հայաստանին, իսկ հիմա մենք ինչպես մյուս հարցազրույցը, հավանաբար Ռոբերտ Քոչարյանի հարցազրույցն է, այո, այո, կրայեցիք, որն ասում էր, ուզում են Արցախի հարցը գցել Ռուսաստանի գրպանը, մի քիչ ոչ երևի պոլիտկորեկտ, բայց
ճշգրիտ ձևակերպում արեց։ Եթե այդպես է, եթե մենք իրոք ուզում ենք Ռուսաստանի գրպանը գցել Արցախի հարցը, այդ դեպքում մենք ինքներս ենք մեզ զրոյացնում։ Արցախը մեր մի մասն է, թե չէ, Արցախը որպես գիտակցություն, ոչ միայն որպես կիլոմետրերով տարածք, ոչ միայն այնտեղ ապրող մարդկանցով հանդերձ, մեր գիտակցության, մեր պետականության մեջ ինքը որպես գործոն կա, թե չկա։ Եթե մենք այդ գործոնից հրաժարվում ենք եւ գցում ենք մեռնող մի կայսրության գրպանը, նրան պատվիրակելով մեր ազգային հարցերի լուծումը, մենք պատասխանը կստանանք այնպես, ինչպես ստացանք 1914-18 թվականների առաջին համաշխարհային պատերազմի ընթացքում պետականազ հայրենազրկում, հետո էլ պետականազրկում, պետք չէ պատվիրակել ուրիշին։ Մենք ինքներս պիտի մեր մասին հոգանք, ինչպես որ Խաչիկդաշտենցն էր, չէ՞, Ռաշպարների կայան կանչի մեջ ասում, ես իմ մասի ծխին կհավատամ։ Եկեք մեկ անգամ ինքներս մեզ հավատանք։ Ճիշտ է։ Հիմա ես էլ ուզում եմ անդրադառնալ երկրորդ նախագահի մամլոասովիսին, այդտեղ շատ երկար փաստեր կային, որոնց մասին եթե կգտնեք նպատակահարմար կարող եք խոսել, բայց այնտեղ նախագահը հնչեցրեց արտագաղթին առնչվող մի այսպիսի թեմա, որ միայն վերջին 9 ամիսներին Հայաստանից արտագաղթել են 103,000-ից ավելի մեր հայրենակիցներ։ Սա իհարկե ողբերգություն է։ Այո, երևի, պարոն Քոչարյանի ժամանակ էլ արտագաղթում էին, չնայած մեկ անգամ կարծեք թե բալանսավորվեց գնացողների եւ եկողների քանակը իր պաշտոնավարման ընթացքում, բայց այդպես էլ մի քիչ ազնիվ չէ, մենք երկակի ստանդարտների էլի մշակութաբանական խորք կա այստեղ, էլի մենք երկակի ստանդարտների ժողովուրդ ենք դարձել, այսինքն ասում է Արցախը գցում են Ռուսաստանի գրպանը, բայց ինքը փորձում է արտագաղթը գցել Նիկոլի գրպանը, ազնիվ չէ այդպես, մենք պիտի հասկանանք խորքային խնդիրը, հասկանանք ինչ են արտագաղթում մարդիկ, այսինքն վախից են արտագաղթում, անկայունությունից են արտագաղթում, ոչ, բացարձակապես ոչ։ Եթե ամենաանկայուն շրջանում, առաջին հանրապետության շրջանում, երբ որ դաշնակցական ղեկավարությունը հանրապետության սփյուռքում ծրված հայությանը կոչ արեց, մտավորականությանը կոչ արեց վերադառնալ, վերադարձան ամենաանկայուն եւ միասնականը իդեպ շարունակեց այդ քաղաքականությունը։ Երբ որ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո կոչ արեց, ավերված երկիր վերադարձան հսկայական քանակությամբ սփյուռքահայեր, արևմտահայեր, որ գաղթել էին ժամանակին, փրկվել էին Եղեռնից, այսինքն մարդիկ ոչ թե սոցիալական կյանքից են փախչում, ոչ թե անվտանգության տագնապներից են փախչում, այլ ներսի անարդարությունից են փախչում։ Միթե մեր ժողովուրդը անարդար չի կարող ընկալել, իրավունք ունի անարդար համարելու այն, որ սրանք են եղել մեր պետության ղեկավարները, Ռոբերտ Քոչարյանն ու Նիկոլ Փաշինյանն են եղել մեր պետության ղեկավարները, մեկը մյուսին արժանի, որոնցից որևէ մեկը խոսքի արժեքը չգիտի, իրենք իրենց գյուղերի, գյուղամիջի մտածողությամբ են խոսում։ Մեր ժողովրդին կարելի է այդպիսի լարվածության մեջ պահել, արժանի այս ժողովուրդը այսպիսի ղեկավարների։ Չէ՞ որ այդ ժողովուրդը չքնաղ ժողովուրդ է, ապաշնոր ղեկավարության արկայության, ապաշնոր գեներալիտետի արկայության պայմաններում ինչպիսի հերոս տղեր ծնվեցին, ինչ կռիվ տվեցին, այդ որ ժողովուրդը կդիմանար երկու ռուսական կայսրության և թուրքական կայսրության հարձակմանը, Ադրբեջանն այնտեղ թնդանոթի միսեր ընդամենը, ահա որին դեմ, ահաբեկչության դեմ, որի դեմ ամբողջ արևմուտքը չի կարողանում միայնակ պայքարել, մերոնք ահաբեկչական զորքերի դեմ էին կռվում Արցախյան պատերազմում, այս վերջին պատերազմում, եւ կարողացան երկարատև պաշտպանություն իրականացնել, այնպես որ մեր ժողովուրդն արժանի չէ այս գավառամտությանը, իրենք թող լավ իրենց չեն հարգում, մեր ժողովրդին գոնե հարգեն, գոնե սիրեն ժողովրդին, այդ սիրո պակասից է, որ մեր ժողովուրդը հեռանում է, բացարձակապես սոցիալականը նշանակություն չունի։ Սոցիալականը մարդիկ հիշում եք առաջին անգամ, երբ Հայաստան հիմնադրամը սկսեց դրամա հավաքանել, ինչպիսի մեծ գումարներ հավաքվեցին, կորցրեց իշխանությունը, կորցրեց եւ մինչեւ այսօր կորսված է վստահությունը մեր իշխանությունների, մեր պետականության հանդեպ, այլապես թուրքահայերը հաստատ կգային, առանց գալու էլ գումարները կուղարկեին եւ երկիրը հզոր երկիր կդառնար, ինչպես իմ լուսահոգի բարեկամներից մեկն էր ասում, Սարգիս Հացպանյանը, հրաշք լույս իջնի Շիրմին,
Սարգիս Ասպանյանն էր ասում, եթե յուրաքանչյուր սփյուռքը իր օրական ընդամենը 1 գավաթ սուրճի գումարը փոխանցի Հայաստանը դրախտավայր կդառնա։ Մարդիկ կարող են փոխանցել ոչ միայն սուրճին, այլ իրենց նախաճաշինը, բայց վստահություն չկա, այնպես որ Ռոբերտ Քոչարյանն էլ Նիկոլ Փաշինյանն էլ դրանից առաջ ու հետո եղողներն էլ նրանց թիմերն էլ թող իրենք իրենցից բողոքեն, իրենց երեսպաշտությունից բողոքեն։ Բացարձակապես իրավունք ունեն մեր ժողովրդին ասելու, որ աչքի վերևը հոնք կա։ Չքնակ ժողովուրդ ունենք, գենետիկ առողջ կորիզով ժողովուրդ ունենք, իրենք են անկուլտուրական և իրենց անկուլտուրականությամբ վարակում են մեր ժողովրդին, չի կարելի այդպես։ Եվ Նիկոլի Գրպանը շատ իզուր է պլանկցում։ Գիտեք, ես պիտի ասեմ, որ 2021-ի կարևոր իրադարձություններից մեկն էլ հավանաբար արտահերթ խորհրդարանական ընտրություններն էին, որոնց ընթացքում փաստորեն նախկինների վերադարձը իշխանության, ինչպես մասնակիորեն, տեղի ունեցավ։ Այո։ Եվ այսօր խորհրդարանում տեղ գտած ընդդիմությունը դա նախկինները ներկայացնող բավականին հզոր մի բանակ է։ Դուք սպասում եք նման զարգացումների։ Այո, սպասում եի, եթե չսպասեի, ինքս որ նախընտրական մի դաշինքի ցուցակ էի գլխավորում, ինքս գոնե քվեարկության օրը քվեարկցիկի մոտ կգնայի, չեմ մասնակցել քվեարկությանը։ Սպասում էի, դա արդեն պարզ եղավ Քարոզարշավի ամենասկզբում, որովհետև Նիկոլ Փաշինյանը ծնեց այս ընդդիմությունը, որովհետև եթե այս ընդդիմությունը չլիներ, մեր ներկա իշխանությունը իր չնչին ուժերով, մտավոր ուժերով չէր կարողանալու ջրի երեսին մնալ։ Նրանք միմյանց արժանի են, նույն մարմնի երկու գլուխներն են։ Այո, շատ խայտառակ բան եղավ։ Ճիշտ է, լեգիտիմ է, իհարկե մեծամասնությունը հավաքեց այդ կեղծիկները մի կողմ թողած, միևնույն է, կեղծիկներ արևելյան մեր տիպի երկրներում միշտ էլ լինում են։ Կարծում եմ այս անգամ շատ ավելի քիչ են եղել, բայց կասկածի տակ պետք չի դնել, որ հաղթել է այս ուժը, թող, չգիտեմ, 70%, 60%-ով չլինի, բայց մյուսներից շատ է հավաքել։ Էական չէ, ի՞նչ տարբերություն, Նիկոլի հիմա խորհրդարանական խմբակցության անդամներից մեկը Հայաստանում կամ այն մյուսում են պատիվում մնում կլիներ, թե նրանցից որևէ մեկն ենտեղ, նրանք նույնն են։ Հասկանում եք, նույն կուլտուրոլոգիայի կրողները, պետության ապագայի մասին, պետության մասին ընդհանրապես պատկերացումներով նրանք նույնն են։ Գիտեք, սա շատ ավելի խոր արմատներ ունի։ Ես հիշում եմ, սանից 2 տարի առաջ Արուսիա Քայրապետյան, ինքը շատ հրաշալի մի հարցազրույց էր անցկացրել ժամանակակից ֆրանսիացի մի փիլիսոփայի գրողի հետ, նա խոսում էր գեներալ Դգոլի մասին և ասում էր նրանից, հետո հանրապետությունը, 5-րդ հանրապետությունը կորցրեց իր հոգևորությունը։ Հոգևորությունը, մենք հոգևոր ակունքներ չունենք, մենք չենք ուզում ինչ-որ բան ճիշտն անել, մենք լավն անել, դրականն անել, մենք ուզում ենք պարզապես դիմացինի վրա կեղտ բռնել, այս կեղտ բռնելու քրեական մտածողությունը կամ ենթամշակույթը, որի դեմ իբրև թե ուզում էին պայքարել, պիտի հենց իրենց միջից կարողանան հանել մեր իշխանությունները և մեր նախկին իշխանությունները, որ ըստ էության նույն բանն են։ Այստեղ մենք մշակութաբանական ճգնաժամի մեջ ենք, բոլորը վախենում են սրան մոտ գալ։ Ինչու են վախենում? Որովհետև կեղտոտ են, իրենք էլ կեղտոտ են, որովհետև չկա այն հայելին, որի առջև կանգնենք բոլորս, կանգնենք մեր ողջ մերկությամբ։ Գիտեք, ճշմարտությունը արևի նման բան է, կարող է աչքերը ծակել։ Մենք պիտի քաջություն ունենանք մի անգամ այդ ճշմարտության երեսին նայելու։ Մենք անբարոյական ենք դարձել, գիտեք, թուրքերին ասում ենք, առնչվեք ձեր պատմությանը, ձեր անցյալին։ Մենք չենք ուզում ինքներս մեզ հետ առերեսվել, իրենցից առերեսում պահանջում ենք, ինքներս չենք առերեսվում։ Ես կուզենայի, որ 2022 թվականը մի քիչ բացի, մի քիչ ворցի, մի քիչ ուժեղի տարի լիներ, որ մենք այդ քաջությունն ունենայինք արևին բաց աչքերով նայելու և առերեսվելու յուրաքանչյուրս մեր կենսագրության հետ։ Ես իհարկե հասկանում եմ, որ մարդիկ սպասում էին նոր բացահայտումների, հատկապես կապված կոռուպցիայի, թալանի, կեղծիքի ստի հետ, բայց ցավոք այդպիսի բացահայտումները այդպես էլ ձգձգվեցին, որոշ քրեական գործեր կոչվեցին։ Ճիշտ է, վերջերս նախկին պաշտպանության նախարարը Դավիթոնը հայտարարեց, որ ինքը շուտով այնպիսի բացահայտումներ կան, այնպիսի, որ մենք պարզապես կապշենք։ Ոչ մի բան էլ չի անի, գիտեք ինչու, որովհետև երբ որ լուստրացիա էինք ասում, իդեպ առաջինը Պարուհայրիկյանն է ասել,
տարիներ տասնամյակներ առաջ եւ անընդհատ պարբերաբար թերևս ես եմ կրկնել այո լուստրացիա բացեք ԿԳԲ-ի արխիվները ինչ բաց է այդում Նիկոլ Փաշինյանը նոր էր դարձել վարչապետ դեռ պատերազմ չկար կորոնա չկար ասած ձերքն ընկել է մի փաստաթուղթ որտեղ պարզ վերլուծությամբ ասված էր որ Հայաստանը ձախողված պետություն է Թող բաց է այդ այդ փաստաթուղթը ես ուզում եմ թարմացնել մեր լրագրողների կիսագրագետ քաղաքական վերլուծաբանների հիշողությունը պահանջեք թող բաց է այդ ինչի մասն էր խոսքը ինչով ենք ձախողված հիմա մենք ձախողված պետություն ենք թե ոչ ըստ էության այստեղ խոսակցություն չի լինում է մենք չենք տեսնում որ ձախողված պետությունը եւ Հայաստանը եւ Ադրբեջանը Հայաստանում ձախողեցին հարավային Կովկասում պետականության գաղափարը ձախողվեց շատ ավելի խորքային արմատներում դե թող բաց է այդ Հիմա մենք ազգային պետության գաղափարից մենք նեղացրեցինք, հիմա շանսեր են փնտրում ազգային օջախ դառնալու, ճանապարհները սարքենք, երկիպարի անսամբլ ունենանք, հայկական երշիկ ունենանք, չգիտեմ, հայկական բաստուրմա ունենանք, սա է մեր երազանքը։ Երազանքներ չունեցող ազգերը դատապարտված են։ Բայց երազանքները մղձավանջների ու ցնորամտության հասցրած ազգերը եւս դատապարտված են։ Մենք հիմա դեգերումների մեջ ենք, մեր քաղաքական միտքը դեգերումների մեջ է, երկու ծայրահեղություններում, ծայրը գտնվում է երկու ծայրահեղություններում։ Մենք կկարողանանք շարժը, դիալեկտիկան, ընթացքը, կյանքը գտնել, որն ենք մենք, մեր տեղը որն է այս արևի տակ։ Վրաստանն ունի իր առաքելությունն ասում է ես սա եմ ուզում Ադրբեջանն ասում է ես ինչ կարող եմ անել մարդկության ընդհանուր օրգանիզմի համար մենք ինչ ենք ասում դրա համար էլ մենք անընդհատ ինչպես Արթուր Մեշյանն է ասում անինը կոտրվեց իր սիրած փոսում հա անընդհատ նույն տեղում պատտվում ենք որովհետև միմյանց արժանի գավառամատություն ունենք Հայաստանում մենք գավառամատությունից այն կողմ մեր նպարավաճառի կրպակից այդ պատուհանից փոքրիկ պատուհանից դուրս չենք ուզում նայել աշխարը այդտեղից ենք պատկերացնում սա սոսկալի է այո ճիշտ եք լիովին համալիտ եմ ձեզ հետ կուզենայի մի փոքր խոսենք մեր գիտական մշակութային ոլորտին առնչվող հարցերի մասին ես գիտեմ թե որքան եք դուք ցավում լեզվի հետ կապված խնդիրների նկատմամբ եւ որքան բացա խնդիրի լավ մենք ի վերջո պահպանելու ենք մեր այս ոսկեղեն լեզուն լեզվի գիտակցումը ցավոք սրտի չկա մեր բարձրագույն իշխանության մտքում լեզվի կարևորությունը չի գիտակցվում ինչպես երեք չէ գիտակցվում այնպես էլ այսօր չնայած երեքվա համար մեղ չգործեմ կարծեմ թե Սերժ Սարգսյանի ժամանակ էր չէ մատենադարանի են կառավար մոտ կառավարության ընդունող լեզուների տան պարսպի վրա գեղեցիկ հայոց այբուբենը դրեցին կարծեմ թե այն ժամանակ էր որ այնուամենայնիվ турք չտվեցին ռուսաստանի մշակույթի նախարարի այն Կիսելյով որ ամեն կիրակի դուրս բրծուկը դուրս է թռչում ռուսիայի եթերից խոսում եկել էստեղ ասում էր ռուսերենի անցեք ես հիմա էլ չեմ տեսնում մեր պետական ղեկավարների մոտ այդ մտածումը ինչ որ չափով փորձում եմ ազդեցություն ունենալ, բայց անհնար է։ Օրինակ վերջերս Նիկոլ Փաշինյանի նախարարին ուղված հանձնարարությամբ կրթության, գիտության, մշակույթի, չգիտեմ, շատ երկար նախանուն է։ 2.5 ժամ հետո հանդիպում ունեցա։ Ես ցավում եմ, որ մշուշոտ է մեր երկրի ապագան, որովհետև եթե հիմքը Եթե հիմքը չեն գիտակցում, եթե չեն հասկանում, որ մշակույթը բրգաձև մի կառույց է, ցանկացած մշակույթ, նույնիսկ անհատական մշակույթ, որի հիմքը լեզուն է եւ գագաթը կազմակերպվածությունը, այսինքն պետականությունը իրենց բոլոր հարկերով հանդերձ հանեք լեզուն տակից եւ տակը ոչինչ չի մնա, կփլվի ամբողջ շինությունը եւ եթե սա չեն հասկանում եթե այնքան վախկոտ են որ չեն որ ժամեր բուհերում ժամեր ազատելու համար սուր են ճոճում հայերեն, դեմ որտեվ հայերենն է ամպեր են նկատել Հիմա ռուս հայերենը բուհերում ասում են 1 տարի, շաբաթական 1 ժամով։ Ռուսերենը 2 տարի են ասում եւ ավելի շատ ժամերով։ Լավ, ինչու՞։ Դուք կարող եք ինձ բացատրել, ռուսերենն այսօր աշխարհում գիտական լեզու է թե չէ։ Մեր ուսանողը վաղը գիտական գրականության ենթադրենք, որ մեր բուհերը դեռևս մնացել են գիտակրթական օջախներ։ Ռուսերենով են գիտությանն առնչվելու, այսինքն գիտության լեզու էլ չէ։ Եթե հաղորդակցման լեզու, հա Նիկոլն ասենք կգնա Կիրգիզների, Ուզբեկների այդ ակումբում, Եվրասիական այդ քստամնելի ակումբում, մենակ դրանց հետ է հաղորդակցվում, այսինքն ոչինչ է դա ռիսկ չեն անում ռուսերենի վրա ձեռք բարձրացնեն։ Ռիսկ չեք անում, գոնե հայերենին ձեռք մի տվեք։ Որովհետև ոնց
Մաշտոցի ժամանակներից եկած 5-րդ դարից հասել է մինչև այսօր, ինչ որ ողորմելի թշվառականների օրոք պիտի ջախջախվի հայերեն գիտական լեզուն։ Հայերենը պիտի ծաղրվի իրենց ամենօրյա եթերներում, հայերենը պիտի ոտքի կոխան դառնա իրենց ամենօրյա խոսքում։ Դուք լսեցիք հավանաբար, ասած բանասիրականում է սովորել է Նիկոլա Քոչարյանը, որ չգիտեմ կրթություն ունի թե չունի, նա գոնե էերով էր խոսում, հրապարակային խոսքում էերով էր խոսում, չնայած նրա լեզվական կուլտուրան էր եւ ընդհանրապես մշակույթը ցանկացած կուլտուրայի հիմքում կրկնեմ լեզունը։ Պարզ երևում է, որ չուներ, բայց ամոթ չի, մենք էս ինչ ենք անում մեր մշակույթի հետ, մեր լեզվի հետ։ Մշակույթը այն թանգարաններում պահվածը չէ, մշակույթը այ հենց հիմա, պարոն Ղուշյան, իմ եւ ձեր հաղորդակցումն է, հա, միջանձնային հարաբերությունն է մշակույթը նաև։ Եվ այս ամենի հիմքում բառն է ընկած, այն, որ ավետարանում ասված է ի սկզբանե էր, աստվածային էր, եւ բառն ինքն աստված էր։ Մենք աստծո դեմ դուրս ենք գալիս մարտնչելու, մեր աստծո դեմ ենք դուրս գալիս, ուրիշների պանթեոններ ենք կառուցում մեր բուհերում, մեր դպրոցներում, մեր փողոցներում, մեր եթերում։ Մենք մեր աստվածների դեմ ենք դուրս եկել, սրանք ոչնչություններ են ժամանակի Լևոն Շանթի, Դանիել Վարուժանի մյուսների արչեր, որոնք հին աստվածներ էին ասում, մեծ Նժդեհի արչեր, որը մեծ մեռելներ էր ասում, մեծ մեռելներ ոսկորներն ի նկատի չուներ, այլ մեծ գաղափարները, որոնք մենք մերցրել ենք, որոնք մերն էին, ու մենք ուրացել ենք մեր աստծուն, մեր աստվածը մեզ կուրանա, փառք մեր ժողովրդին, որ չի հետևում մինչև վերջ այսին լքորներին, իշխանություն եւ անդիմություն կոչված չակերտյալ սերուցքին, էլիտային, եւ դեռևս իր մակրությունը կարողանում է պահպանել։ Այո, գիտեք, քանի որ տարին ավարտվում է, ես կուզենայի, որ այնուամենայնիվ մեր զրույցի վերջին հատվածը մենք այսպես լավատեսական ինչ որ նոտայի վրա ավարտենք, ինչ սպասելիքներ, ինչ ակնկալիքներ ունեք 2022-ից, ինչպիսին եք տեսնում վերջո մեր ժողովրդի վաղվաղուր։ Հրաշալի եմ տեսնում, ճիշտն ասած, եւ սա ոչ թե հավուր պատշաճի եմ ասում, այլ իրոք հրաշալի եմ տեսնում։ Անշուշտ 2022 թվականը դարձյալ լարված տարի կլինի, պարզապես 2021-ից ժառանգած այդ փոխատելությունը, տեսեք, ես հիմա բորբոքված խոսեցի, բայց որևէ մեկի հանդեպ ճշնամանք չունեմ, իսկ ասում եմ, կարծում եմ ձեր հերոստատիտողն էլ զգում է դա, այս փոխատելություն, ներազգային ատելությունը մեր միջից անենք, ճշնամանքը, անեծքը, հայոյանքը, հայոյախոսությունը մեր միջից անենք, որովհետև լուրջ մարտահրավերներ են լինելու, եւ բացի մարտահրավերներից դռներ չէ, դարպասներ են բացվելու առաջիկայում մեզ համար, եւ մենք պարտավոր ենք պատրաստ լինել այդ դարպասից ներս անցնելու եւ մեր երրագույնը պարզած ներս անցնելու։ Հնարավորությունների տարի է լինելու, նաև լարումների տարի է լինելու 2022-ը, եւ վստահ եմ մեր ժողովրդի առողջ կորիզին, եւ մեր ժողովրդը իր ողնուղեղով, իր բնազդային զգացողությամբ չի սխալվելու, վստահ եմ, որ չի սխալվելու։ Այն, ինչ 2021-ին դամոկլյան սրի նման կախված էր մեր գլխին, 2022-ին չի լինելու։ Պարզապես մենք առիթը բաց չթողնենք, հնարավորությունը բաց չթողնենք, եւ կարողանանք վերցնել այն, ինչ 2022-ին հնարավոր է լինելու։ Դրա համար միակամություն է պետք։ Եվ շատ շնորհակալ եմ, եւ իսկապես ուրախ, որ վերջին հյուրը դուք էիք, Չերի բարեկամներ, իսկապես մեր լավագույն մտավորականներից մեկը Հայաստանի պահպանողական կուսակցության նախագահ Միքայել Հարապետյանն էր այսօր մեր տաղավարում, ու մենք այսպես հրաժեշտ ենք տալիս 2021-ին, դիմավորում 2022-ը, եւ աստված, որ պարոն Միքայելյանի կողմից առաջ քաշված բոլոր այս ցանկությունները իսկապես իկատարացվեն։ Եղեք դուք էլ լավատես, առողջ եւ շնորհավոր ձեր բոլորիդ նոր տարին ու սուրբ ծնունդը։ Ցտեսություն։